Հարցազրկելը հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այսպես եզրուցում եմ հայացք վերլուծական կենտրոնի փորձագետ Հերմինե Մխիթարյանը, շնորհակալ եմ Մխիթարյան մեր հավերժ ընդունելու համար։ Պրահայի հանդիպումը ինչպես է գնահատում, որովհետև տարբեր գնահատականներ կան, հիմնական քաղաքականացված, մի մասն ասում են, որ դա ամբողջությամբ տապալված կամ պրոթուրքական ինչ-որ օրակարգով հանդիպումներ էին, կամ Ադրբեջանի բավարարող օրակարգով հանդիպումներ, մի մասը ասում է, որ Հայաստանը կարողացավ Ադրբեջանին ստիպել փոխել հռետորաբանությունը, չնայած հանդիպումից հետո Ալիևը շարունակեց իր նույն ոճով խոսել հրապարակային։ Խնդրեմ ձեր գնահատականը։ Շնորհակալություն։ Ընդհանուր առմամբ Պրահայի հանդիպումը տրամաբանական շարունակություններ այն գործընթացի, որին ականատեսնենք լինում, այս տեսանկյունից այդպես խիստ տարբերվող ինչ-որ բան չունեցանք, հա, նույններ արևմտյան միջնորդություն, Մակրոնի, Շարլ Միշելի միջնորդությամբ նրանց հետ միասին քառակողմ հանդիպում եւ արձանագրումներ, հետաքրքիր արձանագրումներ, որոնց մասին այսպես բարբերաբար խոսվում էր Հայաստանի վարչապետներ հրապարակային բոլոր հարթակներ օգտագործում այդ մասին խոսելու համար, բարբերաբար արևմուտքից էինք այդ մեսիջները ստանում, Ալիևն էր խոսում, խոսքն առաջին հերթին այդ փոխադարձ տարածքային ամբողջականության ճանաչման եւ Արցախի խնդիրը այս գործընթացից դուրս դիտարկելու մասին է։ Սա ըստ էության ամրագրվեց արդեն Պրահյան հանդիպում։ Մեկ այլ կարևոր հանգամանք, որ ես կուզեի մենք ուշադրություն դարձնեինք, տեսեք, Պրահայում ըստ էության այդ քառակողմ հայտարարությունը դա էլ փաստաթուղթ է, եւ ըստ էության հայկական կողմը համաձայնեց այդ փաստաթղթին, այսպես ասենք, իր ստորագրությունը դրեց այդ փաստաթղթի տակ, մի իրավիճակում, երբ ուղղակի ագրեսիա է ենթարկվում թշնամու կողմից, երբ հումանիտար խնդիրները որևէ կերպ լուծված չեն, երբ Ադրբեջանը, այսպես ասենք, վերջին իրադարձությունները կապված գերիներին գնդակահարելու այդ տեսանյութերի հետ եւ իր ցինիկ վերաբերմունքը այդ ամենին, այսինքն այս իրավիճակում Հայաստանը գնաց նոր հայտարարության համիսեղանի շուրջ նստել, բանակցել, սա ինքնին խնդիր է, սա խնդիր է եւ սա պարտպողական կեցվածքի հերթական ամրագրումն է։ Բովանդակային մասով արդեն խոսեցինք Արցախյան հարցը, այդտեղից բացակայում էր, շատ հետաքրքիր էր, որ Ալիևը հետո խոսեց, որ խաղաղության պայմանագիրը քննարկվում է եւ մինչեւ տարեվերջ պատրաստվում են այդ խաղաղության պայմանագիրը կյանքի կոչեն։ Եվ հետաքրքիր ամրագրում նաև Պրահյան գործընթացից, տեսեք, այն, որ Արցախը դուրս է գալիս այս հայ-ադրբեջանական բանակցություններից, Հայաստանի իշխանությունները սա փորձում էին բալանսավորել նրանով, որ իրենք աշխատում են միջազգային մեխանիզմներ ներդնելու, Ստեփանակերտ Բաքու, ինչ-որ մեխանիզմներ, հա, երկխոսության մեխանիզմներ ստեղծելու ուղղությամբ, սա փորձ էր արվում ներկայացնել հանրության որպես բալանսավորող գործիք։ Ըստ էության Պրահայից հետո Ալիևը շատ բաց տեքստով ասաց, որ որևէ նման հարթակ չի էլ լինելու, հա, իրենք սա դիտարկում են որպես իրենց ներքին խնդիր, ներքին կարգով էլ իրենց հարցերը լուծելու են։ Դա ընդհանրապես ինչ-որ հարաբերություններ լինեն ցանկացած պետություն իր ցանկացած որևէ մարզի հետ, ինչ-որ հարաբերություններ ունեն, դա ամենևին չի նշանակում, որ ինչ-որ կարգավիճակ է տալու առանցին։ Այո, Հայաստանի իշխանությունը փորձում էին ներկայացնել, որ դրանով Արցախ ունենալու է որոշակի կարգավիճակ, այդ թվում միջազգային մեխանիզմը, բայց մենք տեսնում ենք, որ այդ ամենի մասին իրականության մեջ չկա։ Պրահայում տեղի ունեցած հանդիպումից հետո ինչու ձեր գնահատմամբ Էդուարդ Աղաջանյանը հայտարարեց, որ Հայաստանը այլևս չունի ռեսուրսներ ապահովելու Արցախի անվտանգությունը, եւ երբ պետությունը հրապարակային այդպիսի հայտարարություն արում, արդյոք գործընկերները հետագայում կամ այդ հայտարարությունից հետո Հայաստանի կարծիքին նշանակություն կտան, եթե ինքը որևէ գործիք չունի ազդելու ապահովելու անվտանգությունը, դեպքում ով է իրենց հետ խոսելու։ Տեսեք, սա Հայաստանի իշխանությունների այսօրվա որդեգրած քաղաքականությունը։ Եթե շատ կենցաղային, շատ պարզ փորձենք բանաձևել, Հայաստանը լվանում է ձեռքերը Արցախից։ Ես որևէ կապ չունեմ։ Եվ այս մոտեցումը, որ մենք ռեսուրս չունենք այդ անվտանգությունը ապահովելու, սա ևս մեկ գործոնը նպաստող, հա, այս թեզին։ Վարչապետը հայտարարեց, որ Արցախը դուրս է գալու այդ ֆորմատից, հայ-ադրբեջանականն է քննարկվելու։ Ընդ որում հետաքրքիր է, տեսեք, հարցը տեղափոխում են արդեն Հայաստանի սուվերենության դաշտ, փորձելով դրանով հիմնավորել, հա, իրենց այս կեցվածքը։ Այսինքն մեզ համար առավելություն կլինի, մեզ համար այսպես շահեկան դիրք կլինի, եթե մենք կարողանանք այսօրվա Հայաստանի տարածքային ամբողջականության ճանաչումը Բաքվից ստանանք։ Արցախի հարցը սրանով լրիվ այլ հարցության մեջ են տեղափոխում, սա հանրության հետ աշխատանքի տեսանկյունից։ Միջազգայինի հետ կապված ես այստեղ միտում չեմ էլ տեսնում, որ միջազգայինի հետ իրենք շատ պարզ ասում են, որ Արցախի հետ կապված որևէ հարց չունեն։ Այսինքն, եթե այսօր քննարկվում է փաստաթուղթ, այսօր նստում են, խոսում են, որ Արցախ
Արցախը հետո պիտի Բաքու, Ստեփանակերտ, մասնակիորեն, ինչպես իրենք են ուշում, Մոսկվա հարթության մեջ քննարկեն Արցախի հարցերը, այսինքն այստեղ քննարկելու բան էլ չկա, հա, մենք որևէ հարց չունենք, որևէ խնդիր չունենք Արցախի հետ։ Ստեփանակերտի հետ ինքները ձեր հարցերը կփորձեք կարգավորել։ Այսօրվա իշխանությունների կեցվածքը սա է։ Հիմա այդ հանդիպումից հետո նաև երեք արտահոսք եղավ, վստահել եք արդյոք թե փաստաթուղթը, որը հրապարակվել է, թե արագուտքը ինչ փաստաթուղթ է առաջարկում ստորագրել։ Դուք որպես փորձագետ ինչպես եք գնահատում այդ փաստաթուղթը, անկախ նրանից հենց դա է լինելու թե ոչ, քան որ քննարկման սեղանին դա է դրվել, դրա մասին խոսենք, և ձեր առանձնացած վտանգավոր կետերը դրանցում։ Փաստաթուղթը, այո, ինչպես նշեցիք, դա պաշտոնական չէ, այսինքն մենք այստեղ զուտ դրան օգտվելով այդ կետերից, այո, տեսականորեն փորձում ենք վերլուծել։ Ընդհանուր առմամբ դա այն է, ինչ որ կանխատեսվում էր մինչ այս փաստաթղթի հայտ գարնել, հա, պրոցեսները ցույց են տալիս, որ այո, արևմտյան միջնորդությունը եւ հնարավոր փաստաթուղթը կամ փաստաթղթերը, գուցե դրանք մի քանի տարբերակ են, չեն նախատեսում Արցախյան հարցի քննարկում, այսինքն դրանք բացառապես Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորմանն են միտված։ Այդտեղ տեղեր գտել դեմարկացիայի դելիմիտացիայի հարցը, որն ակտիվ կերպով քննարկվում է, եւ մենք գիտենք, որ Բրյուսելում հանդիպումը կայանալու այս հանձնաժողովի, նորից բավական հետաքրքիր է, որ Մոսկվայից այս հարցն էլ է, հա, հանվում, ըստ էության եվրոպական միջնորդությամբ է փորձարվում կյանքի կոչել, այնտեղ վտանգավոր դրույթը թերևս առնչվում էր Արցախի հետ հետագա process-ներին, երբ փաստացիորեն ըստ էության ձևակերպված նշվում էր, որ Ադրբեջանը պիտի ներկայացուցիչ նշանակի, որն էլ Արցախի համապատասխան էթնիկ հայերի, հա, ներկայացուցիչի հետ միասին որոշակի հարցերը քննարկելու։ Սա շատ լուրջ, շատ ռիսկային, շատ վտանգավոր դրույթ է, որն էլ ըստ էության ենթադրվում էր այս ամբողջ process-ներից, հենց առաջին հայտարարություններից։ Արևմուտքը առաջարկում է Բաքվից նայող նշանակել Ստեփանակերտում։ Արևմուտքը դիտարկում է հարցը նույն միջհամայնքային հարթության մեջ, որը միշտ Բաքուն է ասել, արևմուտքը հարցը դիտարկում է Ադրբեջանի ներպետական խնդիրների դաշտում, որը Ադրբեջանն է ասում, այսինքն այս տեսանկյունից խոսել Արցախի ինքնորոշման մասին, դա արդեն որևէ կերպ ակտուալ չի, եւ Հայաստանն է հրաժարվում այդ դերից։ Դա տեսեք, Միկի Մխտարյան, երբ որ Հայաստանը հրաժարվել է Արցախից, այսինքն Արցախը հիմա միջազգայինորեն ճանաչված որևէ հենարան չունի, որը նախկինում Հայաստանն էր դերը տանում, եւ այս իրավիճակում, երբ առաջարկվում է Բաքվից ներկայացուցիչ նշանակել այնտեղ, պարզ է, որ հատկապես այս իրավիճակում Ստեփանակերտը ավելի մեծ կախման մեջ է ընկնելու Բաքվից, ես հիշեցնեմ, որ էներգակիվների հետ մատակարարումը կա նախին ճանապարհով, որը Բաքվի վերահսկողության տակ է, հոսանքի, ինտերնետ կապի, այսինքն ճնշման բավական մեծ լծակներ կան, եւ մենք միայն այս տարվա գարնանը տեսանք, թե ինչպես է ազդում, օրինակ գազի խափանումը, մատակարարումը, խափանումը, այո, եւ դա ռեալ ճնշում է առաջացնում Արցախի բնակության եւ իշխանությունների վրա, այսինքն այսպես գուցե ոչ անվանական, բայց ստացվում է, որ Բաքվից, այսպես ժողովրդական խոսքով ասցի նայող, բայց կլինի իշխանություն ադրբեջանական, որ ինքն է հիմնական հարցերը որոշելու, իր համաձայնությամբ են հիմնական որոշումները կայացվելու։ Գուցե process-ների այս ընթացքը ի վերջո հանգեցնի այդ ձեր նշած շատ վատ սցենարին, բայց եթե մենք փորձենք հիմա առկա իրավիճակը հասկանալ, տեսեք, Արցախը իսկապես հայտնվել է չափազանց բարդ իրավիճակում, Արցախից հրաժարվում է Հայաստանը, ով տասնամյակներ շարունակ եղել է Արցախի ձայնը բարձրացնողը միջազգային հարթակներում, նույն բանակցային սեղանի շուրջ, եւ գիտեք, այդ թեզը, որ Արցախը չի մասնակցել բանակցությունների կողմ չի եղել, դա իրական շատ մանիպուլատիվ է, որովհետև մինչև 2018 թիվը համենայն դեպս Արցախը այդ բանակցային գործընթացի 3 կայուն բաղադրիչներից 2-ի լիարժեք անդամ է եղել։ Այսինքն բոլոր այն հարցերը, որոնք քննարկվել են եւ առնչվել են Արցախին, այդ թվում համանախագահների կողմից ուղարկվել են Ստեփանակերտ, իրենք անձամբ մեկնել են, քննարկել են, այո, այսինքն այս տեսանկյունից Արցախը մասնակցություն ունեցել է բանակցությանը, եւ Արցախը կողմ է եղել բանակցությանը, չի մասնակցել միայն այդ բարձր եւ բարձրագույն մակարդակով հանդիպումներին։ Այսօր ստեղծվում է մի իրավիճակ, երբ Արցախը դուրս է գալիս ընդհանրապես այս ֆորմատից, այս ֆորմատը վերանում է, եւ Ադրբեջանը հրաժարվում է ճանաչել Արցախի սուբյեկտայնությունը, հրաժարվում է ճանաչել Արցախի դեֆակտո դե յուրե իշխանություններին։ Սա լրջագույն խնդիր է, եւ բնականաբար Բաքվի հաջորդ քայլը պիտի լինի ազատվել այսօրվա իշխանություններից, ստեղծելով մի իրավիճակ, որ Արցախը պարզապես չունենա
ներկայանալի պաշտոնական իշխանություններ։ Փոխարենը կլինի, ինչպես այս փաստաթղթում էր նշված, հայ համայնքի ներկայացուցիչ, ով էլ համայնքի հետ կապված հարցերը կքննարկի ադրբեջանի պաշտոնական ներկայացուցիչի հետ։ Սա Արցախի կորստի քայլերից հերթականն է։ Սա լրջագույն է։ Դուք ձեր կարևոր մտահոգություն առաջ քաշեցիք, այն է, որ կհասնեն նրան, որ իշխանությունները կպարալիզացվեն Արցախում, եւ մենք ես անձամբ այդպես տեղեկություններ ունեի եւ հրապարակել էի երկու շաբաթ առաջ, որ պրոցեսները գնում են նրան կամ փորձում են տանել նրան, որին մասնակից է նաեւ Արցախի ներկա նախագահը, գալու է մի պահ, լինելու է հրաժարական նախագահի ըստեյության, հետո չի կազմակերպելու ընտրություններ կամ հնարավոր չի լինելու կազմակերպել ընտրություններ, խորհրդարանի դերն է թուլացվելու, այդ հանրային խորհուրդ ստեղծելով դրան նոր լիազորություններ տալով, եւ գալու է մի պահ, որ Արցախում չի լինելու ըստեյության ընտրված իշխանություն, եւ հենց այս ֆոնին, այդ Բաքվից, եթե այդ նշանակումը լինի, բավական ազդեցիկ արդեն գործի չի դառնալու Արցախում, եւ այստեղ մտահոգությունը իրականում տեղում տեղին են։ Հիմա Բեկում մցնելու տեղ կա թե ոչ։ Դժվար հարց եք տալիս, որովհետև եթե մենք իրավիճակը դիտարկենք հենց այսպես, որ այսպես էլ շարունակելու է, գրեթե ոչ, որովհետև այնինչ անում են իշխանությունները իրենց կողմից շատ հետևողականորեն իրականացվող ծրագիր, այսինքն այստեղ մենք խնդիր չունենք իրենց ինչ-որ ռիսկեր բացատրելու եւ իրենք հետ քայլ անեն, չէ, սա մտածված քաղաքականության իմպլեմենտացիա է։ Իշխանությունները այստեղի մի կողմ թողնում, Արցախում կա այդ հնարավորությունը քաղաքականորեն։ Ես կարծում եմ, որ այսօր Արցախի գերխնդիրը պիտի լինի համայն հայության ջանքերը մեկտեղելը, համատեղելը Արցախում փոփոխություններ իրականացնելու համար։ Բավական տեսական է այսօր հնչում եւ բավական դժվար է ասել, բայց տեսեք, մենք ունենք Սփյուռքի ներուժ, եթե անգամ Հայաստանը այսօր իր խնդիրներով դիտարկենք, որի վիճակի չի հա թիկունք լինել, մենք ունենք Սփյուռքի ներուժ, որը կարող է ինչ որ բան անել։ Եվ նույն Չավուշօղլուի ընդամենը օրերս առաջ արած հա այդ հայտարարությունը, այսինքն Սփյուռքը իրապես ուժ է, որից վախենում է հակառակորդը, եւ իրենք իսկապես ռիսկեր են այստեղ տեսնում, ընդ որում ուղղակիորեն հա իրենց համայնքներին ուղելով, որ դուք պետք է հայկական Սփյուռքի դեմ պայքարեք, որովհետեւ Սփյուռքը արդեն ցույց է տալիս, որ ինքը համաձայն չէ եւ հայ-թուրքական գործընթացների հետ, եւ հայ-ադրբեջանական գործընթացների հետ։ Ես հիմա կդժվարանամ ինստիտուցիոնալ ինչ-որ բանաձև ասել, թե դա ինչ ճանապարհով կլինի, բայց կարծում եմ, որ այսօր այդ մի փոքր հնարավորությունը, որ հնարավոր է Արցախը ինչ-որ ձև փրկելու ճանապարհով գնալ, դա է։ Եվ երկրորդը, եթե Հայաստանում իսկապես փոխվի իշխանություն եւ կան ազգային պետական շահերով առաջնորդվող անձինք իշխանություններ, նույն բանակցային սեղանի շուրջ էլ կան հնարավորություններ։ Տեսեք, երբ հողում են անում տարածքային ամբողջականությունը ճանաչելու հարցում ՄԱԿ-ի կանոնադրության 91 թվականի ալմահաթայի հռչակագրին, սրանք նախկինում են գործել, բայց Արցախի խնդիրը սրանից դուրս չի եկել։ Այսինքն բաղվա իշխանությունների համար միևնույնն է, եթե մենք տերենք կանգնում Արցախին, տերենք կանգնում Արցախի հարցին, սա միևնույնն է լինելու է։ Երրորդ կարևոր խնդիրը, որ չի բացառում, հա, Հայաստանի ներգրավվածությունը եւ մասնակցությունը Արցախի ապագայի հարցում, դա ինքնորոշման իրավունքի սկզբունքն է, որպես այդպեսին, որպես միջազգային իրավունքի կարևորագույն սկզբունք։ Այն ՄԱԿ-ի կանոնադրության նպատակների մեջ է ամրագրված եւ դրա կարևոր իմաստը եւ բացատրությունը այդ թվում միջազգային դերակատարների կողմից այն է, որ ինքնորոշվող սուբյեկտներին միջազգային հանրությունը աջակցում է, այսինքն Հայաստանը նաև որպես միջազգային հանրության մասնակի անդամ, հա, կարող է իր աջակցությունը հայտնել ինքնորոշվող Արցախին։ Սա այսօր շատ տեսական է հնչում, որովհետև այսօրվա իշխանության եւ այսօրվա իրականության պայմաններում իհարկե այս ամենը որևէ կերպ։ Ինչ մխիթարան, մենք շատ ենք խոսում Հայաստանի իշխանությունից, բայց վերջերս Արցախի իշխանությունները էլ ցույց տվեցին, որ իրենք adekvat չեն եղած մարտահրավերներին, աշխարհակահաղական վիճակին, իսկն առնվազն արկածախնդրություն եւ չիմացությունը աշխարհի այսպիսի ծանր վիճակում խոսել Արցախի ինքնորոշման իրավունքի մասին եւ դա համեմատել եւ զուգահեռներ տանել Դոնեցկի եւ Լուգանսկի հանրաքվեների հետ, անկախության հռչակման հետ, այսինքն իրենք ըստ էության այդ հայտարարությամբ փորձեցին դեպ դուրս գալ արևմուտքին, որը այսօր բավական հարցեր է լուծում աշխարհին, եւ եթե պետք է ճանաչի Արցախին որևէ մեկը, առաջինը դա պետք է լինի արևմուտքը կամ աշխարհի ազդեցիկները, որոնց որի մեջ մեծ դերակատարում ունի արևմուտքը։ Հիմա այս ուղերձները, որ գալիս են Արցախից, արդյոք չեն հուշում մեզ, որ Արցախում էլ գիտակցումը չկա իրենք ինչի հետ գործ ունեն։
Տեսեք, երբ մենք խոսում ենք Արցախից, մի քանի գործում պիտի հաշվի առնենք։ Արցախն այսօր իսկապես հայտնվել է չափազանց անելանելի վիճակի մեջ։ Ես ուզում եմ մենք սա այսպես մեզնից շատ հեռու գտնվող ինչ-որ միավորի մասին չխոսենք, այլ ինքներս պատկերացնենք այնտեղ ապրող մարդկանց հոգեվիճակը, որ երեխա են մեծացնում, ապրում են եւ իրենք ըստ էության այսօր հայտնվել են շրջափակման մեջ, իրենց միակ հույսը անվտանգության, միակ թեկուս փոքր, այսպես ոչ լիարժեք, հա, եթե նույնիսկ ոմանց հայացքով ոչ լիարժեք, միակ հույսը դա խաղաղապահ առաքելությունը։ Ես այդ վիճելու բան չունեմ։ Այսինքն այս առումով, երբ որ մենք փորձում ենք նաև այս էմոցիոնալ ֆոնը դնել, մենք հասկանում ենք, որ այո, կարող են որոշ դեպքերում ոչ ադեկվատ հայտարարություններ լինել, կարող են որոշ դեպքերում էմոցիաները սթափ բանականությանը մեկ քայլ առաջ անցնել, հա, մենք այս ամենը պիտի հաշվի առնենք, երբ խոսում ենք Արցախի մասին։ Իհարկե, շատ ավելի ճիշտ կլինի, շատ ավելի ցանկալի կլինի, որ Արցախում այսօր մի քանի անգամ ավելի զգոն լինեն յուրաքանչյուր հայտարարության, յուրաքանչյուր բառի հետ կապված, հասկանալով, որ Հայաստանում դրա ճիշտ հակառակն է, հա, արվում, ռիսկերը օր-օրի ավելացվում են, իրենք պիտի փորձեն գոնե այդ ռիսկերը նվազեցնելու ուղղությամբ, բայց նորից կրկնեմ, հաշվի առնելով այն վիճակը, որում այսօր հայտնվել են, ես գոնե ձեռնպակ կմնայի ինչ-որ մեղադրական կամ քննադատական, ես իհարկե մեղադրելու, քննադատելու համար չի ասվում, դա իհարկե գիտակցում ենք այն ծանր վիճակը, որ գտնվում է Արցախում, իրականում կարծում եմ այս վիճակը ավելի ծանր է, քան 90-ականները, երբ 92-ին, 91-ին բավական ծանր էր մեր վիճակը ռազմաճակատում, բայց հիմա սպասում է նախագահի այցը Արցախի, Հայաստան, հանդիպում Հայաստանի իշխանությունների Նիկոլ Փաշինյանի հետ, որևէ ակնկալիք կարող է լինել թերապես այդ հանդիպումից, երբ որ իշխանությունները Հայաստանի իրենց բոլոր քաղաքարտերը բացել են, ասել են, որ ռեսուրս չունեն անվտանգություն ապահովելու, դուք ինչ խոսել Հայաստանի իշխանությունների։ Ես Արցախի իշխանությունների այցը դիտարկում եմ որպես Արցախում հանրային պահանջներին ընդառաջ գնալու քայլ, հա, Արցախում ժողովուրդը դուրս է գալիս փողոց, պահանջում է ինչ-որ որոշակիություն, որովհետև սпасել, համագործակցել, այսպես համընդհաց գնալ Հայաստանի իշխանությունները, երբ իրենք բացահայտ հայտարարում են, որ ձեռքերը լվանում են Արցախից, այլևս մեզ հետ գործ չունենակ, մենք ռեսուրս չունենք ձեր անվտանգությունը ապահովելու, սա արդեն իրատեսական չէ։ Հաջորդ քայլերն անելու համար այս փաստը պիտի ամրագրվի։ Ըստ էության ես սրա համատեքստում եմ դիտարկում այս այցը, այսինքն գալ հասկանալ, թե այդ պրահյան հայտարարությունները, այդ ձևակերպումները, դրանք ինչի մասին են, եւ եթե իրապես իրավիճակն այսպեսին է, փորձեն ինչ-որ այլ երկեր գտնել։ Մենք հասկանում ենք, որ նաև իշխանությունների առաջ Հայաստանը երկու լուծում է դրած, ռուսական տարբերակ եւ արևմտյան տարբերակ։ Հիմա որքանով որ ազդակները կան, գուցե վերջին պահին ինչ-որ բաներ փոխվեն, որովհետեւ եթե հաշվի ենք առնում, օրինակ 2013 թվականի մեր փորձը, մենք գնում էինք ԵՄ-ի հետ ասոցիացիան համաձայնագրի 300-երից մեկը լավ հիշեցրեց, եւ վերջին պահին ստորագրեցինք Եվրասիական տնտեսական միությանը միանալու փաստաթուղթը, բայց այս նախնական ազդակները հաշվի առնելով հասկանում ենք, որ ինչ-որ արևմտյան տարբերակ են կարծեք թե ընդունելու։ Սա նաև, երբ որ իշխանությունները հայտարարում են, որ մենք ռեսուրս չունենք, տպավորություն է ինձ համար, որ իշխանությունները ռուսներին ասում են, Արցախը ձեզ, մենք արևմուտքի հետ ենք որոշել մեր ճանապարհը շարունակել, այդպես է թե ոչ։ Իշխանությունները փորձում են այդպես անել, հա, համենայն դեպս արդեն անգամ բաց տեքստով այդ մասին խոսում են, բայց ինչպես կզարգանան իրադարձությունները այսօր շատ դժվար է կանխատեսել, որովհետև ընթացող պրոցեսներ, մենք տեսնում ենք ուկրաինական ճակատում ինչ է կատարվում, նույն այդ Ղրիմի կամրջի պայթեցումից հետո ինտենսիվությունը ռազմական գործողությունների եւ դրանց հնարավոր զարգացումը էապես կարող է փոխել իրավիճակը, այդ թվում մեր տարածաշրջանում։ Այսինքն մենք պիտի այս ամբողջի համատեքստում դիտարկենք, եւ այս տեսանկյունից վաղը պայմանական ասած, հա, որոշակի զարգացումներից հետո Հայաստանի համար կարող է բոլորովին այլ իրավիճակ ստացվել, ընդ որում անգամ Հայաստանի այսօրվա իշխանությունների համար, այսինքն այս գործոնը մենք որևէ կերպ չենք կարող անտեսել, բայց ինչ եթե ամեն ինչ մնա այսպես, այո, Հայաստանի իշխանությունները նախընտրում են գնալ ամերիկյան, եվրոպական տարբերակով, հա, սա մի քանի անգամ ցույց են տվել, ընդ որում 2018-ից սկսած իրենց կեցվածքը պրո արևմտյան է եղել, եւ ամեն ձև նրանք սա փորձել են ցույց տալ, ապացուցել։ Ինչ վերաբերում է երկու սցենարներին, այո, Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի խոսնակն էլ խոսեց այդ մասին, որ իրենք էլ որոշակի առաջարկներով են եկել Բաքու եւ Երևան կապված խաղաղության պայմանագրի հետ,
Սրանք որոշակիորեն հիմնական դրույթների մասով գուցե եւ համընկնող, բայց երկու ըստ էության այսօր արկա տեղեկատվությունից, հա, ելնելով երկու հիմնական տարբերություն պարունակող մոդելներ են փաստաթղթերը։ Եվրոպական ամերիկյան տարբերակը Արցախի հարց բացարձակապես չի դիտարկում եւ սա հասկանալի է իրենց իսկ շահերից ելնելով։ Միացյալ Արևմուտքի նպատակը այս տարածաշրջանում Ռուսաստանի դերակատարումը նվազեցնելն է կամ առավելագույն նպատակը ընդհանրապես Ռուսաստանին տարածաշրջանից հանելը։ Իսկ ինչպես է Ռուսաստանը ներկայացված տարածաշրջանում, Արցախյան խնդիրն է եւ հայ-թուրքական հարաբերությունները։ Այսինքն Արևմուտքի գեր նպատակը այս երկու հարցը լուծելն է, որ Մոսկվան այլևս անելիք չունենա։ Ուրեմն կարող ենք պարտված կողմն ենք, բարձր որ ում բավարարելով են այդ հարցը լուծել։ Այո, իսկ ինչ վերաբերում է ռուսական կողմին, սա ճիշտ հակառակը։ Ռուսաստանը ամենքերp փորձելու է պահել այս գործոնները իր ներկայությունն ապահովելու համար եւ պատահական չէ, որ խոսքում է, որ ռուսական տարբերակում ամեն դեպքում Արցախի հարցը, Արցախի ապագայի կարգավիճակի ապագայում որոշելու հարցը ամեն դեպքում տեղ է ունենալու եւ սա լիարժեք բխում է Մոսկվայի շահերից, այսինքն հիմնական տարբերությունները երևի սրանից ունեն։ Շնորհակալ եմ Տիկին Մխիթարյան, միշտ հետաքրքիր է լսել ձեզ։ Ես եմ շնորհակալ։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի Հայաց գերուցական կենտրոնի փորձագետ Հերմինե Մխիթարյանից, տեսություն կանդիդատ։